Այսօր մենք խոսելու ենք երկխաղաղացի ԿՊ-ական բարձրաստիճան պաշտոնյաների մասին, համենայն դեպս այդպես է պնդում իմ այսօրվա զրուցակիցը Սարգիս Զելվեյանը, ով այսօր իմ հյուրն է։ Ողջույն, պարոն Զելվեյան, եւ շնորհակալություն ուրեմն մեջ հրավեր ընդունելու համար։ Ուղղակի մի փոքր նախաբանով ասեմ, որ մի քանի շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, դուք սոցիալական ցանցերում հրապարակում էիք արել այն մասին, որ այն բանից հետո, երբ որ Բագրատ Սրբազյանը առաջադրվեց ուրեմն վարչապետի թեկնածու, ԿՊ-ական քարոզիչները, քարոզչամիջոցները սկսեցին խոսել այն մասին, որ նա երկխաղաղացի է, իրավունք չունի, դա սահմանադրության խախտում է։ Եվ հենց այդ ժամանակ դուք հրապարակեցիք ձեր ունեցած տեղեկություններն այն մասին, որ մի շարք ԿՊ-ական պաշտոնյաներ հանդիսանում են երկխաղաղացիներ, մասնավորապես բերել էիք Հակոբ Արշակյանի օրինակը, եթե չեմ սխալվում, ինչը նա հերքել էր։ Այո, նախ եւ առաջ շնորհակալ եմ եթե տրամադրելու համար, պարոն Սահակյան։ Իրավացիք Բագրատ Սրբազյանի տեխնատրությունը առաջարկելուց հետո, երբ որ ԿՊ-ականները սկսան հարցակում կոպիտ ասած գործել Սրբազյանի երկխաղաղացության վրա, չնայած որ չմոռանանք հաշվի առնել Սրբազյանի երկխաղաղացությունը ի պաշտոնը երկխաղաղացությունը, Սրբազյանը չեմ կարծում երբեք դիմել է քաղաքացիության կամ կենչում էր Կանադայի քաղաքացիություն, պարզապես ի պաշտոնը բնակություն հասել, վերջը վերջով 10 տարի երբ որ բնակում ես միտեղ, որևէ կարգավիճակ պիտի ունենաս։ Դրան հակառակ հետաքրքիր տեղեկություններ անցավ մեր ձեռքը որոշ ԿՊ-ականների երկխաղաղացության մասին։ Եվ հետաքննելուց հետո մի բան ավելի ակնհայտ եղավ եւ ավելի հետաքրքիր, որ բոլոր գրեթե երկխաղաղացիություն ունեցող ԿՊ-ականների երկրորդ քաղաքացիությունը թուրքալեզու պետությունների եւ հատկապես պետությունների, որոնց մոտ վիզայի կարգավիճակ չի պահանջվում, օրինակ Թուրքիա գնալու համար, Ուզբեկստանից, Ղազախստանից ոչ մի բաց վիզա կարգավիճակ, կարծեմ ճիշտ տերմինոլոգիան չգիտեմ, ամենայն դեպս այդ երկրներից Թուրքիա տեղափոխվելու համար ընդամենը օդանավի կտրոն եք վերցնում եւ գնում եք այնտեղ, ոչ մի արգելք չկա, որը ինքնին հետաքրքրություն է առաջացնում, թե ինչու ոչ Ֆրանսիայի, ոչ Ամերիկայի, ոչ Ռուսաստանի կամ ոչ Աֆղանստանի քաղաքացիություն, բայց հատկապես այս երկրների, Ուզբեկստանի, օրինակ, հիմնականում Ուզբեկստանի։ Այո, պարոն Զելվեյան, մինչև այդ, ուրեմն դուք հրապարակել էիք Հակոբ Արշակյանի անունը, ինքը հերքել է, ինչ կասեք այդ մասին։ Գիտեք, հերքման հակառակ ես հրապարակում էի նորից իմ Facebook-ում էջում դրել, եթե դեմ չեք, կարող եմ կարդամ, ուղղակի մտովի հիշել։ Հիմա մեր կադրերը ցուցադրում են ոչ միայն Հակոբ Փաշակյանի, այլ նաև այլ պաշտոնյաների, սկսած Նիկոլ Փաշինյանից, Աննա Հակոբյան, Ալեն Սիմոնյան, Լուսինե Բադալյան, Հովիկ Աղազարյան, Հակոբ Փաշակյան, Նարեկ Զեյնալյան, Լիլիթ Մինասյան, սա ձեր տվյալներն են։ Այո, ասեմ, որ պարոն Զելվեյանն է այս տվյալները մեզ տրամադրել։ Հիմա ուզում եմ հասկանալ, որտեղից ձեզ այս տեղեկությունները։ Հրեշտակներն են տրամադրել այս տեղեկությունը։ Տեսեք, պարոն Սահակյան, ես ոչ անձնագրային գրասենյակ եմ, ոչ օֆիս ենք մենք, ոչ մենք ԱԱՑ-ն ենք, որ սրանք հաստատենք կամ հերքենք կամ եւ այլն։ Ոնց որ դուք ասեցիք, Հակոբ Արշակյանը հերքել էր տեղեկատվությունը, որը չենք էլ սպասում, որ թե Արշակյան Հակոբը կամ մնացածը բարձրանային հանրային հարթակ եւ հաստատեին այս տեղեկատվությունը։ Այնտեղ կան անձնագրային տվյալներ, այսինքն հեշտությամբ կարելի է պարզել դա։ Անձնագրային տվյալներ հեշտությամբ կարելի է պարզել, երկրորդ երկրի եթե դժվարություն ունեն պարզելու, իմիջայլոց այս տեղեկությունը ոչ ես կարող եմ հերքեմ հաստատեմ, ոչ դուք, սա փաստի արձանագրում է տեղեկության հետ կապված։ Ես կխնդրեմ
Հայաստանի պատկան մարմինները, լինի դա ԱԱՑ-ն կամ, չգիտեմ, ստրուկտուրան ընդենի չեմ, քնչականը կամ ինչ որ մեկը թող ընտրեմ զբաղվի սրանցով։ Եթե իրենք հասանելիություն ունեն երկրորդ երկրի տվյալները ճշտելու, այստեղ եթե ուշադիր նայեք, ներքևի մասում նաև նշված են նրանց հայաստանյան անձնագրերի համարները, հայկական անձնագրերի։ Այսինքն շատ հեշտությամբ Հայաստանի պատկան մարմինները կարող են այս ամեն ինչը հետապնդեն, հետաքննեն, հերքեն կամ ապացուցեն։ Ամենայն հարգանքով մեզ չի տրված սա հերքել կամ ապացուցելը, կամ Հակոբ Արշակյանին կամ Ալեն Սիմոնյանին, ում մասին այս տեղեկությունը կա, նրանց չի տրված հերքել կամ հաստատելը։ Պարզ բան է, նրանք չեն հաստատի ոչ մի բան։ Միակ մարմինները, որ կարող են հաստատեն կամ հերքեն, որոնց ես այժմ հանրայնորեն դիմում եմ, կուզեն թեկուզ ընկալեն սա հաղորդագրություն հանցագործության դեմ, խնդրեմ, թող հետաքրքրվեն։ Ոնց որ տեսնում եք դուք էկրանի վրա տվյալները, ամեն ինչ դրված է։ Ես կհորդորեմ ավելի ճիշտ հայաստանյան պատկան մարմիններին հետապնդեն եւ հասկանան սրա մասին։ Այո։ Մի ուրիշ հետաքրքիր հանգամանք, այս տես մեր էկրանի վրա երևում է 9 հոգու ցուցակեք դուք ներկայացել եւ ասացիք հեշտակներ են ուղարկել։ Իհարկե կես կատակ ասացիք։ Դրա ինքն, այսինքն դուք վստահում եք այդ հրեշտակների աղբյուրին, որը որ ձեզ է տրամադրել դա։ Գիտեք ինչ, եթե չվստահի, հիմա այս հարթակում չէի լինի։ Հասկանալի է։ Սա հաղորդում է իսկապես շատ թեմայի ազգային անվտանգության ծառայության համար։ Եվ ուզում եմ նաև հարցնել ձեզ, մենք որքանով հասկացանք նաև ձեր հրապարակումներից, նրանք այդ քաղաքացիությունը ստացել են ոչ թե հիմա, այլ վաղուց, մինչև իշխանության գալ, այդպես է։ Այո, որոշները հայթայթել են քաղաքացիություն գնալով մինչև 2012 թվական։ Օրինակ։ Օրինակ, եթե դեմ չեք, այո, խնդրեմ, կարող եք կարդալ։ Պարզ է, անգիր չեմ հիշում, Հակոբ Արշակյանը, որքան հասկանում, կարծեմ դուք հրապարակում եք ունեիք։ Հակոբյան, եթե չեմ սխալում, ես ձեր ուրեմն գրածն եմ կարդացել, Հակոբ Արշակյանը, կարծեմ, եթե դուք, եթե չեմ սխալում, դուք ասում եք, որ աշխատել է Ղազախստանում, թե Ուզբեկ, միջինասիական երկրներից մեկում եւ այնտեղ հասարակական կազմակերպություն ունեցել։ Հասարակական կազմակերպությունը ոչ թե այնտեղ, այլ Հայաստանում ֆինանսավորվել է, այո, այնտեղ։ Ֆինանսավորվել է հասարակական կազմակերպությունը։ Մի վարիքան, եթե ինձ կներեք, լավ, մինչև դուք գտնեք այդ տեքստը, ես ուզում եմ խոսքը փոխանցել Երևանի մեր տաղավարին, որտեղից հարցում են ձեզ։ Խնդրեմ, Մարիա։ Լիդիա, խնդրեմ։ Շնորհակալություն Արթուր, բարև ձեզ, Պարոն Զելվեյան։ Հարցս հետևյալն է, ըստ ձեզ ինչու՞ ներկայանում, այսպես ասեմ, Ալեն Սիմոնյանի ոգեշնչման աղբյուրը որն է առհասարակ, ինչու՞ ներկայանում նրա ոգեշնչումը, որ հենց Ուզբեկստանի քաղաքացիությունն է որոշել վերցնել։ Տեսեք, ես չեմ կարող իրենց ներաշխարհը թափանցել, հասկանալ ինչ են մտածում, ինչ են անում, սակայն մի բան կարելի է ենթադրել։ Հարմար ժամանակ, հարմար պահին փախուստի դիմելու շատ հարմար ճանապարհ, ոնց որ ասեցի, Ուզբեկստան տվյալ երկրները թուրքիկ աշխարհի երկրներ են, որտեղից առանց վիզա կարգավիճակ է գործում, շատ հեշտ փախուստի միջոց, ուրիշ ոչ մի բան չեմ կարող ես մտածել այս առումով։ Դեպի Թուրքիա գնացող ճանապարհ։ Հանգիստ Թուրքիա տեղափոխվելու գնացող ճանապարհ։ Եկեք չմոռանանք, վերջերս Թուրքիան առաջարկեց նույնիսկ աջակցություն այս կառավարության, այս ժողովրդին, հատուկ ծառայություններ եւ այլն։ Այսինքն, երբ այս ամեն ինչ գումարում ես իրար, խճապատկերը արդեն շատ պարզ է դառնում։ Այո։ Դուք նաև տեղեկություն էիք հրապարակել Հովիկ Աղազարյանի մասին, կարող եք կարճ ներկայացնել ինչու՞ն եք անում,
բիզնեսներ ունի եւ այլ ազգային ժողովի, ասելով որ ազգային ժողովի падգամորը իրավունք ունի գործարարությամբ զբաղվել, սակայն նա ունի բիզնեսներ, եթե չեմ սխալվում, Ռուսաստանում, հա։ Այո, եթե դեմ չեք կարդամ, այս կապակցությամբ այսօր նպատակ ունենք անդրադառնալ Աղազարյան հովիկի մոսկովյան եւ Սանտպետերբուրգյան արկածներից։ Հովիկ Հովսեփի Աղազարյանը ծնված 1960 թվական փետրվար 9-ը բիզնես ունի Ռուսաստանում, որտեղ ծխախոտի կոնտրաբանդա է ներմուծում։ Նրա գործարքները 2019 թվականից սկսված իրականացնում է Woman Mamedov Elnur Farkhidoglin։ Կներեք, Ադրբեջանի է, ադրբեջանցի է։ Կարելի է ենթադրել։ Եվ այո, ադրբեջանցի է։ Նրա ընկերության անունն է Den i Noch։ Թարգմանաբար օրուգիշեր։ Հարկայնում ընկերության գրանցված համարն է INN 77082158։ Մամեդովի հետ Աղազարյան Հովիկը ծանոթացել է իր ընկերոջ Վլադիմիր Գրիգորովիչի միջնորդությամբ Մոսկվայի Միչունսկի պրասպեկտի, կներեք բարերի ճիշտ չարտասանման համար, բայց Միչունսկի պրասպեկտի համար 29 շենքի առաջին հարկում գտնվող IDEL ռեստորանում ծխախոտի բիզնեսով Աղազարյան Հովիկը զբաղվում է նաև Սանկտպետերբուրգում։ Իդեպ Աղազարյան Հովիկի Սանկտպետերբուրգի գործունեությունը սրանով չի սահմանափակվում։ Այնտեղ նա պահում է իր սիրո, արդեն կնախաստան անձնականների մեջ։ Հասկանալի է դրա մասին։ Ամենայն դեպս կարող են մարդիկ կարդալ ձեր էջում, բայց հիմա արդեն զարմացած նույնիսկ գրել են, որ բայց գիտեք ի՞նչն է այդ արդյունքը։ Աղազարյան Հովիկը հակա ռուսական հայտարարություններ է անում շատ հաճախ եւ հիմա պարզվում է, որ Ռուսաստանում բիզնես ունի, չորակասություն չեք տեսնում։ Նայեք, նոր տեսնում ենք։ Ամեն իսկ մի բան ասեմ, ամբողջ ԿՊ-ականների երության կամ ԿՊ կուսակցության այությունը հակասություն չի ինքն իրեն, ինքն իրենց, իրենք իրենց գաղափարներին, կամ այսինքն այս մարդկանց ամեն ինչ նա հակասում մեկը մեկին։ Շատ լավ, հիմա ամփոփելով թեման, այսպես ասենք, այդ տեղեկությունները ամբողջն են, որ դուք ունեք, թե այլ տեղեկություններ կա, որ դեռևս չեք հրապարակել։ Պաստորը, ինչպես ասացինք, դուք ունեք, այսպես ասենք, 9 հոգու հաստատում եք, այսինքն ձեր աղբյուրներն են ձեզ տեղեկացնում, որ ԿՊ-ական բարձրաստիճան պաշտոնյաներ, падգամավորներ, ազգային ժողովի նախագահ, վարչապետ, բոլորը ունեն երկխաղաղակացություն։ Եթե նրանք դատի տան ձեզ կամ ձեր աղբյուրին, պատրաստ եք։ Տեսեք, ես ամերիկայի քաղաքացի եմ, ապրում եմ ամերիկյան օրենքներով։ Չգիտեմ Հայաստան ինչը ինչպես է, բայց ամերիկայում ես ազատ մարդ եմ, ունեմ իմ ազատ խոսքի իրավունքը, ունեմ ես իմ ազատ կամքով հարցում բարձրացնելու եւ ընդհանրապես ինֆորմացիա ճշտելու։ Նորից ոնց որ սկզբից ես ասացի, պարոն Սահակյան, ես չեմ, որ պիտի հաստատեմ կամ հերքեմ, ես ընդհանրապես հարց եմ բարձրացնում։ Չէ, ես հիմա ես մի հա երկրորդ Սրան չանդրադառնանք հիմա, ժամանակը չի։ Այսինքն էլի ինֆորմացիա ունեք։ Հա, մի քանի հատ էլ գրասենյակում ունենք Սրանց նման բաներ։ Բայց տեսեք, պիտի էսպես ձևակերպեմ, ամենաադված ԿՊ-ականներից մեկը այսօր այն բեղավոր բեղլու մարդը ինչ էր, Անդո Քոչարյանը։ Այո, ինքն էլ է երկրորդ։ Չունի այդ մարդը, չունի, ըստ մեր հասած, ըստ մեր հրաշտակների տրամադրած ինֆորմացիայի չունի։ Այսինքն չեմ կարող դրա մասին ինչ որ մի հարց բարձրացնել կամ չգիտեմ մյուսների մասին։ Ես ընդամենը կարող եմ հարց բարձրացնեմ այն մարդկանց մասին, որոնց տեղեկությունները այս պահին հիմա այս հարցի հետ կապված, շեշտեմ, այս հարցի հետ կապված մեր ձեռքում կա։
Կան տարբեր ինֆորմացիաներ, տարբեր բնակավարներ, տարբեր հարցերի հետ կապված, բայց երբ քաղաքացիության հետ կապված, նույն ձևն չի շոշափվում, օրինակ, համար չգիտեմ, դրանց անունները շատերին չգիտեմ, ոնց որ ասեցի, Անդոն Քոչարյանինը կամ մյուսներինը չի շոշափվում. Հասկանալի է։ Հին հայկական ասացվածք ասում, եթե կրակը չլինի, ծուխը չլինի։ Լավ, ճշտող հարցնամ, ընդամենը 9-ն են, թե էլի կան մարդիկ, որոնք երկխաղացի են։ Եկեք այս պահին բավարարվենք դեռ 9-ով, խորհրդանշական դիվանին։ Այո, մենք կարող ենք ավելացնել նաև նախկին նախագահ Արմեն Սարգսյանին, որը երկխաղացի էր, հետո իմացանք։ Հա, այո, նաև գործարարության մասով։ Շնորհակալ եմ, պարոն Զելվյան, ես հուսամ արձագանքներ կլինեն, որտեղ ձեր հրապարակած տեղեկությունները իսկապես համանդրության խախտում, եթե վերցնում ենք այդպես, խախտում է, չէ՞, որ այսինքն հիմա ԿՊԱ-ականները խոսում են Բագրատ Սրբազանի մասին, որը իդեպ, ինչպես դուք նշեցիք, ապրելու աշխատելու տարիներին պարզապես շնորվել է իրենք քաղաքացիություն, իսկ իրենք դիմել են Ուզբեկստանի և ուրեմն Ղազախստանի, եթե չեմ սխալվում, քաղաքացիություն են ստացել։ Հուսանք արձագանք կլինի և մենք ևս առիթ կունենանք այդ մասին ևս մեկ անգամ խոսելու, միգուցե այլ փաստեր էլ ունենանք։ Եվ Facebook-յան էջում մանրամասները կա, եթե շատ չզբաղեցնելու համար, բոլոր մանրամասները կա, նույնիսկ ումերի միջոցով են այդ անձնագրերը ձեռք բերել։ Կարող եք ասել ում միջոցով։ Մոռացել եք անունները։ Լավ, բոլոր նրանք, ովքեր որ ընկեր են, կարող են ծանոթանալ, իդեպ ես օրինակ չկարողացա ձեր էջը բացել, հավանաբար բլոկ արած վիճակ է ձեր մեջ։ Ինչ որ Facebook-ը հետաքրքիր հարցակումներ եւ այլն ներկա։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, տեղեկությունների համար եւ կրկին հուսանք, որ արձագանք կլինի եւ մենք այլ տեղեկություններ ձեզանից կսպասենք։ Նորից ես կուզեմ շեշտել, իբր մտահոգ հայ, ես կխնդրեմ, կհորդորեմ Հայաստանի պատկան մարմինները ճշտեն այս ամեն ինֆորմացիան։ Նորից սա չի տրված մարդկանց, ում անունները շոշափվում է, որ հերքեն կամ հաստատեն։ Մարդկային տրամաբանությունը թելադրում է, որ այս մարդիկ չեն հաստատելու այս ինֆորմացիան, բնականաբար հերքելու են, այսինքն իրանց հերքումը կամ հաստատումը որևէ արժեք չունի այս պարագայում։ Դրա համար ես հորդորում եմ, եթե կուզեք կոչ եմ անում Հայաստանի պատկան մարմիններին, խնդրեմ հետաքրքրվեք, ստուգեք, վստահ եմ ինձանից շատ իրանք ունեն աղբյուրներ եւ ձևեր ստուգելու այս ամեն ինչը։ Եվ նաև պատրաստ եք այդ տվյալները փոխանցել իրենց։ Դե, հա, նոր հանրայինորեն եթերով գնաց։ Այո։ Շատ շնորհակալ եմ։ Ցանկություն ունեն, թող կապվեն։ Այո։ Մենք ուղղորդենք իրենց դեպի հրեշտակներ։ Շնորհակալություն, սիրելի հայնակիցներ, հիշեցնեմ իմ զրուցակիցներ, մեր Լոս Անջելեսի համայնքային հասարակական գործիչ եւ գործարար Սարգիս Զելվեյանը, շնորհակալություն ուշադրության համար եւ ձեզ շնորհակալություն։